die hat, ich glaube, Tana kann die noch nicht mal machen, weil sie die nicht mehr da ist, dass man eine Adoption war. Schau, tatsächlich, wenn du das mal sieht, wie er sich da zusammen mit der Tana und der Gretz, die hat, ah jo, auch noch Adoption, dann war er wieder auch ganz gut und hat es mehr recht. Այսուկ ասում եք նա դիմում չի գրել, չի դարձել դեսպուսակության անդամ, բայց ավականու անդամ է, դեսպուսակության անունից է անդեր գալիս, և երբ լրագրումները ձերանից կամ իրենցից որևէ մեկից, ովքեր այդ բանի վերաբերանու անդամ էին, հարցազրույց էին վերցնում, իրենք ներկայանում են որպես դեսպուսակության անդամ, և որևէ անգամ մեզ չի ասել, որ այս մարդիկ դեսպուսակության անդամ է։ Եթե խնդիրներ ունեք, որ մենք որևից հետև սխալ հայտարարություններ են կարել, կներեք, բայց եթե այդպես հայտարարություն չեմ արել, կարող եք այդ հողումը։ Եմ Հոստանդյան վերադարման գրկություններին, ինչպես եթե քաղաքական տգնաժամեր, քաղաքական դաշնում տգնաժամեր, ինչ կարծեք եք պետք չէ, կա դեպրեմբերի միջոցներ կազմակերպել, ինչպես պետք է տգնաժամերը։ Նախ մենք այո պետք է հիմնադրենք իրապես ազգային ժողովը, բայց սա ճգնաժամը չի, եթե մենք գնում ենք այդ նույն ավտորիտար իրավակարգավորումներով ազգային ժողովի ձևավորմանը, ապա մենք ճգնաժամը չենք ուզում, ընդհակառակը, ճգնաժամը ավելի ենք խորացնում, որովհետև պատերազմն առաջանում է, և մենք պատերազմին պետք է արձագանքենք և քաղաքական որոշումները։ Այո, 16 թվականի պատերազմը ռազմական մեր ղեկավարությունը կարողացավ դիմակայել դամիջին և ցարցեր սպայական կազմներ և մեր երիտասարդներն էին, բայց մենք դրանից հետո քաղաքական որոշում չկայացրեցինք, դեռ ավելին նահանջ արձանագրեցին քաղաքական որոշման մեջ, կնքվեց միանդադար, ոչ բարենպաստ պայմաններում, 800 հեկտարով մենք կորցրեցինք, այդ ընթացքում արդ իշխանության պայմաններում է։ Հիմա ներկայիս իշխանությունը նույն նախորդ իշխանության կրկնությունն է, այս 6 ամիսը նկրկնել է նախորդ իշխանության բոլոր գործառույթները, բոլորը անխտի, և արդյունքային մեջ, և ներքին քաղաքականության մեջ, նույն վարքագիցն է դասավորը, հետևաբար մենք և բացի այդ, հենց նույն քաղաքական ռազմակիցներն են այսօր ընդգրկվելու են այս ապագա, այսպես գրված խորհրդարանում, որը խորհրդարան չէ լինելու, այլ չգիտեմ ինչպես բնութագրել դա, որպեսզի անձնապես չվիրավորել մարդկանց։ Հիմա 11 քաղաքական ուժ է ներկայացվում, դուք կարծիքով բոլորը միշտ ձևական դիրք է զբաղեցնում քաղաքական դաշտում։ Ոչ բոլորը, բայց հայոախառը աղմուկը հնարավորություն չի ընձեռելու, որպեսզի նրանք կարողանան արտահայտվել։ Այդ աղմուկը լրացնելու է բոլոր առողջ գաղափարները, հնարավոր չէ դա ուղղակի, որովհետև իրապես նույն պատկերն է լինելու, ինչ որ մենք տեսել ենք, և այդ հայոախառը բղավուցի ներքով նորից վաճառելու են կներեք թուրքական ապրանքը մեր քաղաքացիներին։ Հիմա դա է պատճառը, որ Երկիր Սիրյանին որոշել է չմասնակցել աշխատանքին։ Մենք գտնում ենք, որ մենք պետք է արդյունավետ քաղաքական պայքար ունենք, և մեր ուժերը պետք է կենտրոնացնենք արդյունավետ պայքարի ներքով գործնություն ծավալելու մեջ, և հետևաբար դա է մեր խնդիրը, ինչ պետք է լինի դեկտեմբերի 9-ից հետո, դեկտեմբերի 10-ն է լինելու, և դեկտեմբերի 10-ին հարցերը չեն լուծվելու, գնալով մեր ժողովուրդը աղքատանում են, որովհետև գնաճը չի լուծվում, գնալով դրամ արժը զրկվում է, և պատերազմը թափում է մեր դուռը, հետևաբար մենք գտնում ենք, որ սա ուղղակի կեղծ օրակարգ է, և այս կեղծ օրակարգին մենք մեր մասնակցությունը չենք ցուցաբերելու, մենք իրական օրակարգի համար ենք ցանկանում աշխատել։ Հեղափոխություն տեղի չի ունեցել, եթե տեղի ունեցած լիներ հեղափոխություն, ապա հանգիստ փոխանցել է Նիկոլ Փաշինյանին։ Իհարկե, ոչ թե հանգիստ, պայմանավորվածությունների ներքո փոխանցվելը, և հենց դա էլ պատկերացրեք, Սերժ Սարգսյանը ձեզանից որևիցե մեկի առաջ է ելույթ չունեցավ,
չմարզաբանեց, չհիմնավորեց վերջի վերջո։ Ինչու է նա ինչպես պետք չի, եթե դա պարտադիր է։ Պեսակ մեր երկրում տեղի են ունենում այդպիսի քաղաքական իրադարձություններ։ Եվ եթե այդ քաղաքական իրադարձությունները պայմանավորվածության ներքո չեն, ապա այդ կերպ պետք է ամեն ինչը իր տեղին ունենա։ Եվ բացի այդ, դուք պատկերացնում եք կապալված ռեժիմի գլխավոր ներկայացուցիչը ապրում է, բնակություն է հաստատում, 6 ամսյա համատեղ բնակություն է անցկացնում իրեն կապալողի հետ, Սերսարքսյանի և Նիկոլ Փաշինյանի համատեղ կյանքի մասին եմ խոսում 6 ամսյա։ Եվ այստեղ տեսեք համատեղ կյանք, որի ժամանակ նրանք պայմանավորվածություններն են իրենց իրականացրել։ Եվ որ դիմեք այդ տրանշանում մասնակցեիք, հերոստա եթերից այդ ամեն ինչ ասեք, ինչ պատ կլինի։ Ես էլ իմ խոսքը կհասնեմ մեր քաղաքացիներին, մենք ապրում ենք թվային աշխարհում, և դրա կարիքը ազգային ժողովի կամ մեկ այլ վայրից արտահայտվելու չկա։ Բոլորս կարող ենք ուղիղ եթերներով մեր կարծիքը արտահայտել։ Հիմա ասեմ ձեզ, ուրեմն տեսեք, իրենք թվացյալ կեղծ բացել են Բաղրամյան 26-ի դռները, բացեցին Բաղրամյան 19 հասկում գտնվող ազգային ժողովի դարպասները, և կառավարության շենքի վրա էլ դու կարող ես այս պահին դրոնով բարձրացնես վերև, նկարես, տեսնես ինչ է կատարվում, բայց այս 6 ամիսների ընթացքում հնարավոր չէր դրոնը բարձրացնել և նկարահանել, օրինակ, այդ համատեղ բնակավայրը Սերսարքսյանի և Նիկոլ Փաշինյանի, բարձրացավ փակել և ներքևից հնարավոր չէ մոտենալ տեսնել ոնց է շարժը տեղի ունենում, և նաև վերևից։ Խնդիր չկա հյուր գնալու, խնդիրը այդ դա չէ, խնդիրը նաև, որ գաղտնապահությունն է նպահովել այդ պայմանավորվածությունները և գործնեությունը ինչպես պետք է ծավալել։ Սերսարքսյանի աշխատակիցները և նախկին ռեժիմի, եթե նախկին ռեժիմը ոչ թե այդ ռեժիմի այսօրվա շարունակությունն է, այդ կարևոր գլխավոր ռեժիմում գործող բռնարարքներ, իրականացնող բռնարարքների հրամանը, որ վարձակող անցինք, այսօր Նիկոլ Փաշինյանի կառավարության բարձր աստիճան պաշտոնյաներն են։ Սա ոչ այլ կերպ, որ հենց Սերսարքսյանն է նշանակում, մենք չենք կարող մեկնաբանել, սա փաստեր են, և այս փաստերը ուղղակի անհերքելի են։ Բոլոր քայլերի մասին իհարկե, որովհետև մենք հրապարակավ կհայտարարենք, թե ինչ ենք անելու։ Դուք գիտեք, դեռ 2017 թվականի ամռանից սկսած մենք հայտարարեցինք, որ մենք դիմադրելու ենք այս բռնակավական համակարգին, հրճակեցինք, որ մենք պետք է սկսենք դիմադրության շարժում, և սեպտեմբերի 1-ից սկսած 2017 թվականի 3 անգամ պտտվեցինք ողջ հանրապետությունով, և նաև ես գնացի մեր հայաշատ համայնքներ, Միացյալ Նահանգներում, Եվրոպայում և Ռուսաստանի Դաշնությունում եկավ Բեյրութում, և մենք պատրաստում ենք այս ամենը, բայց մենք չենք ասում, որ պետք է լինի ուղղակի տեղափոխություն կամ իշխանափոխություն։ Մեր հիմնական կարգախոսը մերժել այս համակարգը, ոչ թե անձին, որովհետև նույն այդ Սերժի տեղը այսօր սուպեր վարչապետ, մեկ այլ Սերժ է, որը նույն վարխակիցն է դրսևորում։ Մենք ժամանակին ես անձամբ ինքս քննադատում էի և ասում էի, որ չի կարելի թույլ տալ, որպեսզի այն ինքնաթիռը, որը պատկանում է Հայաստանի Հանրապետությանը, օգտագործվի Սարսյանի կողմից, որպեսզի մանեցնի հարսանիքների կամ մեկնի ցողունային բջիջների այդ երիտասարդացման կուրսերը ընդունելուն, բայց պարզվում է նույն վարկակիցը դրսևորում է այսօր նույն այս կառավարությունը, այդ նույն ինքնաթիռի սպասարկումը, մի թրիչկը կազմում է մինչև $250,000, ինչ դեռ նույն այդ կառավարությունը, չէ՞ ուզի, իրենք աղքատ
ժողովրդի կառավարությունը։ Ահա կա։ Ինչի՞ շատ ու դες դիմել եմ որ դու գնա քին քանը դաշինքո մերժել։ Դուք ինչի՞ եք ինձ ընդհատում։ Պետք է խնդրեմ ավարտեմ, հետո ձեր հարցերին բոլորին պատասխանեմ։ Ուրեմն շատ երկար է պատասխանում ինձ։ Ահա պետության վարչապետը իրավունք ունի օգտագործի նման միջոցներ, իրավունք ունի օգտագործի նույն ուղղաթիռը, որի նաև թրիչկը կազմում է մեր թրիչկը $15,000, եւ կարող է նստել մեքենա, հասնել Արթիկ, Արցախ եւ այլն, եթե ցանկանում է, բայց ոչ թե այս շարարությունը թույլ տա իրեն մեր միջոցների հաշվին $2,500 կարող են նստել ինքնաթիռ, հասնել Փարիզ, այլ ոչ թե օգտագործել մեր ինքնաթիռը։ Չէ՞ որ դուք աղքատ ժողովրդի վարչապետն եք։ Դեպաբար դուք նույնպես պետք է այդ աղքատության մեջ խնայեք մեր հանրային միջոցները։ Ինչ վերաբերում է ձեր ասած հարցին, ապա առաջարկին ոչ։ Չի եղել, թե դուք մերժել եք։ Ոչ, չի եղել։ Դուք երբ հասկացաք, որ վերուցեք այս ամեն ինչը, հասկացաք, որ ամեն ինչը կերծի։ Դուք եթե նայեք իրադարձությունը, որտեղ սկզբում դուք աջակցում եք, մենք մերն ենք արել։ Մենք երբեք կերծորակարքերին չենք աջակցել։ Եվ այդ մասին, երբ մենք անում ենք մեր գործողությունները, պատտվում ենք ամբողջ հանրապետությունով մեկ ոսխի նկարով եւ ասում ենք մերժիր սատանայի բանաձևը եւ համապատասխան նաեւ ցուցիկներ ենք տրամադրում մեր քաղաքացիների, մենք այդ գործընթացը սկսել ենք վաղուց։ Եվ երբ ինձ հարցը վերցին, դուք կմիանաք Նիկոլ Փաշինյանին, որ երբ նա նոր սկսել էր քայլը մի քանի օրերի ընթացքում, ես ասացի, որ մենք ունենք անհստակություն տվյալ անձի նկատմամբ։ Եվ այդ ամուսնացության մասին ես խոսել եմ շտապես, այսինքն դա նորություն չէ։ Եվ պետք չէ ինչ որ այդ եւ հասկանալի է արդեն, երբ նա գալիս է տեղակայում է Ֆրանսիայի հրապարակում գեներալներից մեկը չի փոջնդոտում, եւ մենք տեսնում ենք թե ինչպես են այլ մարդիկ նաեւ այդ ամենը սպասարկում, երբ մենք տեսնում ենք, որ մայրուղիները Երևան քաղաքի մտնող չեն փակվում, սա հասկանալի է, որ ծրագիր է, որը պետք է իրականացվեր։ Ուղղակի այս ընթացքում կա հանգրություն, որը ցանկանում է իրապես հեղափոխություն, հեղափոխական լուծումներ, բայց դա է բյուջեցրեցին, որովհետև դա այդ իրենց սցենարով եւ օրակարգով նախատեսված չէ։ Ինչքան մարդ է։ Առաջարկել է թե ոչ դիտել։ Ոչ չի եղել։ Ոչ չի եղել։